Datakan եւ իրավական ոլորտը տարիներ շարունակ եղել է Հայաստանի կնճռոտ բնակավարներից մեկը։ Գրեթե բոլոր ժամանակաշրջաններում դատա իրավական համակարգը կամ ծառայել է տվյալ օրվա իշխանություններին կամ թաթախված է եղել կոռուպցիայի մեջ։ 2018 թվականի հեղափոխությունից հետո իշխանությունները, հասկանալով, որ դատա իրավական համակարգը չի վայելում հասարակության վստահությունը, հայտարարեցին, որ ձեռնամուխ են լինելու համակարգի բարեփոխմանը։ Սակայն տարբեր օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով իշխանություններն առայժմ չեն կարողացել հասնել այնպիսի արդյունքի, որը կբավարարի հասարակական պահանջը։ Մենք այսօր քննարկում ենք դատաիրավական բարեփոխումների ռազմավարությունը, որը ներառում է 2022-ից 26 թվականները, որոնց մեջ կան նպատակներ, որոնց միջոցառումների մասով թերևս ամբողջովին չեն կատարվել, բազմաթիվ օբյեկտիվ պատճառներով, դա համավարակ, պատերազմ, ինքնետեք հասկանում, որ force major-ի արդյունքում որոշ միջոցառումներ չեն կատարվել, բայց նաև դրանց մեծ մասը կատարվել է։ Կառավարությունն ի դեմս արդարադատության նախարարության թարմացրել է եւ հանրային քննարկմանը ներկայացրել դատաիրավական բարեփոխումների 2022-26 թվականների ռազմավարությունը եւ դրանից բխող գործողությունների ծրագիրը։ Արդարադատության փոխնախարարը հուսով է, որ քննարկումների արդյունքում կստեղծվի մի փաստաթուղթ, որը եթե ոչ բոլորին, ապա մեծ մասին կբավարարի։ Արդեն ընտրությունների արդյունքում ձևավորված կառավարությունը, որը գործելու է մինչև 26 թվականը, մեր ռազմավարությունը նույնպես համապատասխանեցվի կառավարության 2021-ից 26 թվականի ծրագրին։ Դատաիրավական բարեփոխումների կատարելագործման ընթացքը հեշտ չի լինելու։ Սա լավ պատկերացնում են թե կառավարության և թե հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչները։ Խնդիրները շատ են, աշխատանքը բարդ, բայց կարևորը դատաիրավական համակարգի նկատմամբ հասարակության վստահության վերականգնումն է։ Մեր հասարակական սեկտորի ներկայացուցիչները նույնպես ունեն մտահոգություններ, բայց հենց այս պրոցեսը, հենց այս քննարկումներն են բերելու, որպեսզի մենք ունենանք կստանանք իրապես գործուն դատաիրավական բարեփոխումների ռազմավարություն, որոնց մեջ որ ներառված են նպատակները, ուղղությունները եւ այդ միջոցառումները, որոնց այդ չափելի միջոցներով հասնելու ենք արդյունքի։ Անցումային արդարադատություն, դատավորների վեթինգ, կոռուպցիա եւ հովանավորչություն, սրանք դատաիրավական համակարգի թերևս սուր խնդիրներն են, որոնց լուծմանը կառավարությունը փորձում է հասնել բարեփոխումների ընթացքում։ Կառավարությունը չի հրաժարվել ոչ վեթինգից, ուղղակի հասարակության մոտ կա ընկալում, որ հնարավոր է անել վեթինգը օրենսդրական փոփոխություններով։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ մեր սահմանադրությունը, մեր օրենսդրությունը հնարավորություն չի ընձեռում վեթինգը անել օրենքների փոփոխությամբ։ Միակ մեխանիզմը, միակ ձևը դա սահմանադրական փոփոխություններն է։ Արտարադատության փոխնախարարն ընդգծում է, մտադիր չեն անօրինական ճանապարհով պատժել օրինազանց դատավորներին կամ դատախազներին։ Նպատակը պետք է լինի օրինական ճանապարհով դատաիրավական խնդիրների լուծմանը հասնելը։ Մկրտիչ Իսրայելյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։